Մենք կարոզացավս սկսելենք սահմանամերձ գոտուց։ Կամերայի առաջ։ Բոլորս էլ գիտենք, որ պետության հզորությունը, տնտեսության զարգացումը ամենակարևոր կախված է սահմանից։ Դուք այսօր միայն ոչ թե բերք ու բարիք ստեղծող եք, այլ սահման պահող եք։ Որ մենք այնտեղ հանգիստ ենք մեզ գում, որտեղ գիտենք սահմանների վրա մարդ կա, որը լույս է վառում, բերք ու բարիք է ստեղծում, ծխնելուզի ծուխն է ծխում, որը դա մեզ ուժ է տալիս, և դրա համար ասում եմ, միայն դուք ոչ թե տարածքներում գործ եք կատարում, այլ սահման եք պահում, որը յուրահատուկ ուշադրություն է պետք հատկացնել սահմանամերձ գոտում։ Ես ոչ թե այսօր եկել եմ ճարտար խոսելու, ասելու, դուք բոլորդ էլ գիտեք Ծառուկյանին, ոչ մի բանի կարիք չունեմ, ժողովուրդ, ոչ պաշտոնի, ոչ գումարի, այլ չեմ կարող ձեռներս ցալած նստել, ուզում եմ մասնակից լինել, աջակից լինել, ու այդ հարստության էլ պատական չեմ ասել, եղել եմ բանվորի ընտանիքից, մարդու ղադրն էլ գիտեմ, պրոբլեմն ու խնդիրն էլ գիտեմ, և դրա լուծման ձևն էլ գիտեմ, Հարվար չեմ ավարտել, բայց այնպեսի ճանապարհ եմ անցել, գիտեմ մարդուն, աշխատող մարդուն ինչ է անհրաժեշտ, պետք է ուշադրություն, վերաբերմունք, պայման և հնարավորություն։ Այո, այսօր սահմանամերձ գոտին պետք է տարբերվի մյուս տարածներից, խաղաղ բնակչությունից պետք է տարբերվի, որ մարդուն պետք է ուշադրություն դարձեն, արտոնություն, առավելություն պետք է տրվի։ Դա ոչ թե միայն ես խոսքեր եմ ասում, նորից եմ ասում, եղել է, որ ես եղել եմ, այո, Տաուշի մարզում եկել ենք խաղողի մթերման համար, եթե ֆրանսիացիներն ու տեղական գործարանները խաղողը մթերել են 80-100 դրամով, պարոն Ծառուկյանը մթերել է 150 դրամ, հաշվի առնելով, որ սահմանամերձ գոտի է, այնպես որ ոչ թե միայն ես բառեր եմ ասում, այլ իրական կյանքում ինչ որ արել եմ, ինչ որ կարող եմ անել։ Այսօր ընդհանրապես մենք 1.5 միլիոն ազգաբնակություն ենք բնակվող, որը հարկավոր է կազմակերպել, հնարավորություն տալ, մարդիկ կարողանան աշխատեն, ապրեն, իրենց ընտանիքը պահելու համար։ Այսօր մարդիկ թողում գնում են, կարիքից ելնելով, վարկերի տակ, պարտքերի տակ, տոկոսների տակ, տունը չի կարողանում պահել, մեկ տարի հետո նա կարողանում է դրսից փողել, ուղարկել, տունել առնել, այդ նույն մարդը, որ չի կարում իր հայրենիքում ապրի, ուրեմն ի՞նչն է պատճառը, պատճառը մենք ենք, պատճառը օրենքն է, պայման ու հնարավորությունն է, որ պետք է մենք մեր ժողովրդին ավելի լավ պայմաններ առաջարկենք, որ նրանք կարողանան աշխատեն, ապրեն, իրենց հայրենիքում մնան։ Այդ բոլորը նորից եմ ասում, մենք գիտենք, այսօր ինչ որ մենք 15 հետ առաջարկել ենք, դա ես եմ առաջարկել, դա որ վերաբերում է բոլոր ոլորտներին մեր ժողովրդին, սկսած բանկի տոկոսներից, սկսած աշխատավարձից, թոշակից, հարկերից, որ այսօր ես ունեմ ձեզ նորից ասել, եթե փոքր ու միջին բիզնեսը հանդիսանում է պետության ողնաշարը, որ Ամերիկայի պես պետության համար բյուջեի 64%-ը տալիս է փոքր ու միջին բիզնեսը, Հայաստանում փոքր ու միջին բիզնեսը տալիս է 1%, 1 ու 2%, ինչ է հարկավոր անել, որ այդ մարդկանց 3-4 տարի, 5 տարի հարկերից ազատել, որ մարդիկ կարողանան աշխատեն, օրվա հաց վաստակեն իրենց ընտանիքի համար, երբ կհզորանան, այն ժամանակ էլ համապատասխան կարելի է հարկերը բարձրացնել։ Այսօր թազա ծրագրեր ստեղծելու խնդիր չկա, ինչ որ ժողովուրդը զբաղվել է, որ տարածքում, որ մարզում, ինչով որ զբաղվել է, այդ նույն մասնակցությամբ պետք է զբաղվի, պետք է այդ ներդրումները կատարվի, գործարանները բացեն, մարդկանց հնարավորություն տան մշակելու, արտադրելու և իրենց արտադրանքը իրացման խնդիր լինի։ Այսօր Տաուշի մարզում ինչ անասնապահություն, խաղաղագործություն, դեղց, որը հիմնականում ասենք մարդու զբաղմունքն է եղել, միայն պետք է այդ պայմանները լինի և հիմնական հավաքի ժամանակ որտեղ կարողանան մարդիկ հանձնեն, պետք է ամեն տարածքում էլ ասենք մարզում էլ լինի մսամթերման կոմբինատ, որ համապատասխան մարդ անասնապահություն արեց, տարավ, հանձնեց, գումարը վերցրեց, համապատասխան այդ միսը կուղարկի բանակին, Երևան, կուղարկի արաբական երկրներ, որ մարդ իմանա, տարավ, հանձնեց, իր գումարը ստացավ, խաղը մշակեց, տարավ, հանձնեց։ Ու ամենակարևորը սահմանամերձ գոտում, որը ես գիտեմ, շփվում եմ, գիտեք երբեք ու երբեք ես ես չեմ մոռանում, ցարկացած առիթի դեպքում, միշտ առաջ է դի սահմանամերձ գոտնա, բայց բարեգործությամբ, օգնությամբ երկիր չես կառուցի, այլ հարկավոր այդ պայմանը հնարավորությունը տրամադրել այդ մարդկանց։ Գիտեմ տեղակ եմ, որ լինում է ժամանակ, որ կրակոցների պատճառով 15 օր կարող է բերքը չհավաքեք, բերքը տապի, գիշերն է գնում հավաքում, որ չեն ջրում չորանում է, այդ բոլորը պետք է մարդիկ գիտակցեն, հասկանան,
Karabarok, Hegavarok martik. Petke veraberum en ոնց որ իրենց ընտանիքի անդամներին. Մենք մի ազգ ենք, մի ժողովուրդ, մի պետություն, որը պետք է կարողանանք այդ պայման հնարավորությունը ստեղծել. Բարդ բան չեմ ասում. Բանկի տոկոսները 20-ից 30% հիմա ցածրացել են, բայց ո՞ր մարդը կարող է 30%-ով վերցնել ու շահույթով դուրս գալ. Եկել են գումարներ, որը եղել է 0%, 0.25, 0.75%-ով, բայց ո՞ր գյուղացին է ստացել 3-5%-ով արկել. Բոլորը ստացել են 25, 20, 25, 30%-ով. Համապատասխան պետք է իրավունք լինի ստուգելու, պատժելու. Ով այդ գումարը 0%-ով եկել է եւ ազնել է 30%, որ ժողովրդի գրավները հողերը տներն էլ հետ վերադարձնեն. Ես ինչ ասում եմ, իմ խոսքերին տերեմ, չկա պատմության մեջ, բան ասած լինեմ, որ դա իրականություն դարձած չլինի. Ես այսօր չեմ եկել ասելու, խնդրելու, ժողովրդան ձեր ձայնը տվեք, ես ես եմ փոխելու. Այլ համապատասխան ես առաջարկում եմ, ցելի ժողովուրդ, դուք նայեք. Մարդը կարող է այսօր գածառուկյանի կողքը կանգ ասում, ես այսօր 200 կիլո կբարձրացնեմ, 250 կբարձրացնեմ, բայց ինքնին ինքը կյանքում 50 կիլո չի բարձրացնի։ Այդ դու պետք է նայեք մարդու գործին, արածին։ Այդ մարդը որ ասում է իրական կյանքում 10000 դոլար վաստակած կա իր քրտինքով։ Այդ 10000 դոլարից փայը բաժին անած կա իր երկին, իր ժողովրդին կամ թեկուզ իր բարեկամների համար։ Բարձր ձեզ թուրիմայության մեջ են դնում։ Ես ընդունում եմ, ես էլ եմ նայում կարոզ արշավի ժապավելները։ Իհարկե բոլորն էլ շատ գեղեցիկ խոսում են, բայց իրական կյանքում նայելով այդ մարդիկ իրական կյանքում որևէ մի լավ բան արած կան կամ կարան անեն, ինչ որևէ մի ծրագիր իրականացրել են։ Ես ասում եմ, ես այն մարդկանց եմ, որը եթե աշխարհի բնակչության 95%-ը երազումա չի ասել, ես աստծո կամուկ ասել եմ, դա մարդը պետք է բարի լինի, կամեցող լինի, գնատող լինի, աստված էլ իր առաջ դռները բացում է, որը այսօր բայց չեմ կարող ձեռներս ծալած նստել, փափուկ կյանքով ապրել, այլ պետք է մասնակից լինեմ, աջակից լինեմ, մեր եղածել ներ դնեմ, որտեղ այդ տնտեսական ճգնաժամը մեր վրա էլ ազդում, ճիշտ հասկացեք, ցանկացած կառույց այսօր մեր մոտ մինուս է գնում։ Այսօր ոչ մեկը չի կարող ասել 2009 թվականից հետո իր առօրյայում իր կյանքում ինչ որ մի բան լավացել է, այլ հակառակը տարին տարվա վրա ավելի վատ, ավելի վլատ, նույն գումարը վաստակում ես, չաչարում ես, բայց չես կարողանում ոչ պարտ փակես, ոչ կարգին ապրես, այլ բանկի տոկոս փակելով։ այսօր մենք ունենք 650,000 ընտանիք Հայաստանում եւ կամ 1,400,000 վարկառու։ Այսպես ամեն ընտանիքից երկուսից երեք մարդ վարկի տակ է, ստից առնի նապագին, ստից առնի նապագին։ Խնդիրները պետք է կարգավորի, բանկի տոկոսները պետք է լինեն 2-ից 5%, դոշակները պետք է բարձրանան, արագաչափերը պետք է հանվեն, որտեղ այսօր ասենք թե ժողովրդի 20-25%-ը տաքսիով է ապրում, իր վաստակած գումարը ինչ է, 5-7000 դրամ, որը մի հատ սխալ կատարեց, մի հատ մոռացավ, ուրեմն պետք է տանի տուշ տուգանք վճարի։ Անկախ ամեն ինչից, թե դուք ձայնը ում կտակ, ես ձեզ ասում եմ եւ այսօր կարող եմ հաստատել, այդ 15 կետերը մինչեւ իրականություն չդառնա, տնտեսական ճգնաժամը ավելի խորանալու, արտագաղթը ավելի շատ լինելու, գործազրկությունը ավելանալու է եւ համապատասխան աղքատությունը մեծանալու է։ Ով ուզում է դա լինի, առաջի 15 կետը պետք է իրականություն լինի, նոր դրանից հետո տնտեսական ճգնաժամը կանգնի, նոր դրանից հետո պետք է ներդրումներ լինեն համապատասխան բոլոր մարզերում, քաղաքներում, այն ինչին ժողովուրդը սովոր է, մասնագետ է, որը նա կարող է մշակել, արտադրել, ստեղծել, եւ այդ նույնն էլ հարկավոր է, որ մարդու արտադրանքը իրացնել։ Համապատասխան արաբական երկրները մեզից 2 ժամ ու կես է թռիչքը, ոչ մի բան չունեն, ամբողջը ներ են գրում, միսա, պտուղա, բանջարեղենա, պամիդորա, վարունգածում, ինչ ասես, օրեկան 2000 տոննա, ամենալավ, մաքուր, մեր ապրանքը սկսած ասենք թե մրգից, բանջարեղենից, մսից, համապատասխան պետք է պայմաններ ստեղծվի, որ ոչ թե տարբեր երկրներից ներկրեն, այլ մենք կարողանանք ներկայացնել, մեր ապրանքը կարողանանք վաճառել։ Բարդ բան չեմ ասում, պետք է կազմակերպել, ներկայացնել, մեր ստեղծածը, մեր ապրանքը համապատասխան, հայրապորտը 2 ժամ ու կեսը, որ գիշերցերեք աշխատելով չեն կարող հասցնել։ Միայն պետք է զբաղվել, մարդկանց պայման հնարավորություն ստեղծել, որ մարդիկ կարողանան աշխատել, իր ստեղծածն էլ կարողանա հանձնել։
Ասում բոլոր մարզերում, բոլոր քաղաքներում նոր բան չեմ ասում, Ժողովուրդ ջան, չեմ ասում ծրագիր բերեք, ի՞նչ ծրագիր եք բերում։ Այլ ասում եմ, նախկինում ինչու է զբաղվել այս տարածքը։ Այս մարզը ինչու է զբաղվել։ Այդ նույնը պետք է զարգացնեն, պայմաններ ստեղծեն, մարդիկ իրենց աշխատանքով, իրենց արտադրանքով, իրենց մշակածը ստեղծեն, հասնեն։ Ու ամեն ինչ լավ կլինի։ Բանկային տոկոսը պետք է լինի 2-ից 5%, աշխարհում չկա 20-30%։ Ասում են ավանդները 12%-ով ավանդ են ազնում։ Ո՞վ է 10-ից, ժողովրդին եթե 100% վարկի տակա, մարդը վարկի տակա տանում ավանդ է ազնում։ Մի հատ ավանդ 12%, մի հատ էլ 7% գումարում է, դառնում է 22-25%։ Ես ձեզ նորից ասում եմ, Ժողովուրդ ջան, որոշողը դուք եք, ձեր ապագա կերտողը դուք եք, ես ձեր բոլորին հարգում եմ, սիրում եմ, իմ նրանցան սահմանում միշտ աջակից եմ լինելու, միշտ օգտակար եմ լինելու, բայց ձեր ապագայի խնդիրը որոշողը դուք եք, ես չեմ եք այսօր, խնդրեմ ձեզ, որ գիտեք իզա, ձեր ձայնը տվեք մեր թիմին, մենք սա ենք, ես ոչ պաշտոն եմ ուզում, ոչ էլ գումար եմ ուզում։ Ես նորից եմ ասում, մենք կարող ենք անել, փորձնել ունենք, ցանկացած ոլորտ, ինչին մասնակցել ենք, ինչով զբաղվել ենք, եղել է առաջատարը, եղել է առաջինը, ինչով որ զբաղվել ենք, պետք է մոտեցում լինի, պետք է ծախսը, ոնց որ քո սեփականն է ծախսում, այդ ծախսի դիմաց շահույթ լինելու է թե չէ, եթե շահույթ կա տվյալ, ուրեմն ոլորտին պետք է զարգացի գումարը դնի, հենց այնպես պետք է պետական գումարը, բյուջեի գումարը, ոնց որ քո սեփական գումարին պետք է վերաբերվես, որ դա դիրառելով, որ դա ժողովրդի իր առօրյայի վրա դա զգա։ Ես ասեմ, տարբեր ոլորտներից կարող եմ ձեր հետ խոսալ, հոսանքից, գազից, թոշակից, հարկերից, ինչից որ ասեք, ոռոգման ջրից, համապատասխան ոռոգման ջուրը, եթե այսօր ունենք, մենք ասենք թե գետերը, ջրամբարները, այսօր ոնց կարողա ջուրը այդքան տանգ լինի, մի հատ ջուրը վերցնում են, մատել դարձեն ջոերին, մի հատ էլ ընդհանուր գումարը սա երկրի կազմա 6 միլիոն դոլար, բայց մարդիկ հեկտարի համար վճարում են 40,000, 50,000, 90,000 դրամ։ Նա եկամուտի ինչ պետք է լինի, որ 90,000 էլ ջրի համար վճարի։ Ես դեմ չեմ, կան հորկային ջրեր, որը հոսանքով է կարա հաշվարկել, որը դա ասենք սուբսիդավորվի, բայց ամենակարևորը պետք է ամեն ինչից հասկանան, պատկերացնեն և ժողովրդի դրության մեջ մտնեն։ Ձելի ժողովուրդ, մարդիկ կան ասում են, ընտրության չենք մասնակցում, մեզ պետք չի, բա որ ձեզ պետք չի, ո՞ւմ է պետք։ Բա պետք է գնաք, նայեք, ընտրությունը կատարեք, եթե հնարություն ձեզ տրված է։ Դե չէ, հետո հենց վերջանում ասպեք իշխանափոխություն, այ եթե արդար խաղաղ ձևով կարող եք, գնաք ձայնը տաք ու պահանջեք, ինչի մասին էլ, իշխանափոխություն կամ հեղափոխություն կամ, ասում են Ծառուկյան Գագիկը այս անգամ ինչ է վերջ կգնա, թե չի գնա, բայց Ծառուկյան Գագիկը երբ է կանգնել, եթե իր ժողովրդին չի տարի հարնայեղության, ես հարվածը ի վրա եմ վերցրել, որ ժողովը հեղափոխություն դուրս գա, ժողովրդը հարուն է տապելու։ Իսկ հիմա խաղաղ ընտրությունը նորմալ, գնացեք ձեր ձայները տվեք, ում կցանկանաք, տվեք ու պահանջեք, ով կարող է դանել։ Այսօր քաղաքական գործիչների կարող եմ ասել 95%-ը քաղաքականությունից դուրս գա, ոչ մեկը չի բարևի, հացին էլ կակակ ասի, այսօր քաղաքական ժողովրդին խապելով իրենց գործը առաջ են տանում, բայց արդեն քաղաքականությունից էլ է դուրս եկել, էլի ժողովրդի կողքին ավելի շատ օգնելով, ավելի շատ իր ոլորտները զարգացնելով։ Ես նորից եմ ասում, չեմ կարող ձեռներս ծալած նստել, Փափուկյանքով նայել, թե ոնց է լինում աղքատությունը, գործազրկությունը և արտագաղթը։ Մենք պետք է պայմաններ ստեղծենք, որ գնացածները հետ վերադառնան, ովքեր որ ճարահատված գնացել են, պետք է նրանց հողել տրամադրվի, նվեր պետության հայրենիքի կողմից, բայց որ 20 տարի իրավունք չունենա վաճառելու։ Այսօր նայելով մի երկու գյուղել եմ մտել, տեսնելով կա բնակություն 300 տուն կա, որը 100 տուն է բաց, որը փակած գնացել են, կարիքից ելնելով, ճարահատված, խնդիր, արդ պրոբլեմ կա կարգավորում, պետք է պայման լինի, որ գնացածներն էլ հետ վերադառնան։ Իսկ եթե դա եղավ, ուրեմն անպայման գնացածների 60-70-80%-ը հետ է վերադառնալու, կարոտները սրտներում այնտեղ են, նրանք ուզում են իրենց հայրենիքը, հայրենի հողը։ Այնպես որ բոլորը գիտեն, սիրելի ժողովուրդ, ես նորից եմ ասում, պատրաստակամ ենք կազմակերպելու, անելու, օրինակի խոսք ստանալու։ Մեր թիմում չկա համապատասխան մասնագետ, մեր երկրում կա, մեր երկրում չկա, աշխարհում կա։ Հայրը տաղանդավոր ազգ են, հյուրասեր, աշխատասեր, միայն պետք է պայման և հնարավորություն։ Այսօր մարդկանց հետ խոսել չի լինում, մտքերի մեջ, ներվայնացած,
Տո պարտքա, տո խնդիրա, տո պրոբլեմա, տո ընտանիքնա, տո ծնողնա, երեխանա, ուսման վարձա, հիվանդա. Նորից եմ ասում, կարող եմ ժամերով ձեր հետ խոսել, առողջապահության ծրագրի համար ասեմ, դա այսինքն մեր ծրագրը ինչ որ ես ասել եմ, որոշ քաղաքական ուժեր օգտագործում են, կրկնում են, թող կրկնեն, ես ցավը տանեմ, կարևորը թող այդ ծրագրը իրականություն դարձնեն, եթե կարող են, պետ պատվերի համար համապատասխան բոլորն էլ ասենք, թե ուզում են գնալ, խնդիր է լինում առողջապահական, գնում են ասում են դեռ չի եկել կամ հերթագրվեք, հերթագրումից ասում են գումարը պրծել է. Բայց այդ ժողովրդի աշխատած գումարը, որը տրամադրվել է հիվանդանոցներին, ինչ պետք է արվի, սերտիֆիկատ պետք է արվի, ամեն ընտանիքին ազդմի, որ մարդը ոչ թե խնդրողի կարգավիճակում գնա դրան տակ կանգնի, ես եկել եմ կամ ասեն գնացեք, հեր չկա կամ գումար ավարտել է, այլ համապատասխան այդ 100,000, 200,000 դրամը ձեր ձեռքում է, դուք արդեն հզոր կարգավիճակով ես գնում, որ հիվանդանոց ցանկանաց այնտեղ ես գնալու, որտեղ քո հետ լավ վերաբերվեն. Նույն գումարը պրոտարտին օրինականացած ձևով ձեր ձեռքում է լինել։ Ամեն ինչը լուծում ունի, ցանկացած պրոբլեմ լուծում ունի, չկա այնպիսի պրոբլեմ, որ լուծում չունենա, պետք է հարազատորեն մոտենան, ոնց որ իր անձնականի, իր սեփականի հետ, պետք է վերաբերվես այդպես, որ անտեղի տեղը ոչ ծախսեր լինեն, նպատակային լինի և ժողովրդը իր առօրյայի վրա զգա։ Բոլոր ոլորտները հնարավոր է կարգավորել, եթե հարազատորեն սրտացավ մոտենան, և ամենակարևորը մեղավորները պետք է պատժվեն, մեկը պատժվի, մյուսը անպայման դրա պատասխանը տալու է։ Հիմա բանկային համակարգի մասին ես ասում եմ, եթե գումարը եկել է 0%, 0.70%, տվել են 30%, 25%, տվյալ բանկը պետք է պատասխան տա թե չտա, անձամբ բանկը ղեկավարը պետք է տա, ոչ թե մի հատ հրահանգիչ կամ աշխատողի են, ոնց ասեմ, ամենաթույլ մասին, այ համապատասխան տվյալ կառույցը պետք է պատասխան տա, ժողովրդեղացին պետք է վերադարձնի իրեն։ Ուրեմն ես գիտեմ, Ուրիկ ջան, որ բոլոր այսօր մեր բնակության 99%-ը վարկի տակ է, այն էլ ամեն ընտանիքից 2-ից 3 մարդ, մենք պետք է կարողանանք դաշտկել, որ մարդիկ ոտի կանգնել, այսօր սաղ նորից եմ ասում, հասցնում են մենակ բանկի տոկոս փակելով, ուրիշ բանով չեն զբաղվում, իդրա վերջ պետք է դրվի, պետք է լինի 2-ից 5% վարկը, բայց եղածը պետք է սահմանափակենք, մարդկանց ունեցվածքը պետք է մարդկանց հեռում լինի, ով մեղավորա պետք է պատժվի, արա երի եղածը պետք է դնի վերադարձվի ժողովրդին, պետք է հնարավորություն լինի այդ որոշումը կայացնելու, մեր 15 կետերի համար ասում եմ, առաջին հերթին 15 կետը, եթե մեզ հնարավորություն եղավ, անպայման դա իրականություն դառնում, չի լինի մեզնից հետո չպահանջեք, չասեք, մենք պատրաստական ենք, մենք ասում ենք ձեր ցավը տանեմ, տակել չտակել, մենք ձեր հետ ենք, մենք ուզում ենք օրինակի խոսքը ստանանք և մեր մասնակցությունը մեր ազգին, մեր ժողովրդին օգտակար լինենք, մենք դա ոչ թե խոսքեր ենք ասում, տեսնում եք, զգում եք, ամեն օր էլ մեր ժողովրդի կողքին ենք, մեր երկրի պատիվը միշտ բարձր ենք պահում աշխարհում մեկ, այսօր ճանաչումներ ունենք, հարգանքներ ունենք, հեղինակություն ունենք, վստահություն ունենք, ձեր ցավը տանեմ, կարևորը որոշողը դուք եք, դուք պետք է մասնակից լինեք, ոչ թե տունը նստեք, կամ Պողոսին խաթր անեց, որ Պողոսը մարդպետ մնալու համար եկեք ես խաթրում, մարդպետը քո տունը չի պահելու, պետք է պահավի օրենք լինի, կամ նախարարը, որ նախարարի լինի, կամ պատգամավոր դառնալու համար գալիս են խնդրում են, դու եկել կեսը բարեկամ, կեսը ընկեր, բայց դու պետք է մտածեք օրենքի համար, փոփոխության համար, համակարգ պետք է փոխվի, մարդիկ պետք է փոխվեն, որոշումներ փոխվի, նոր օրենքներ ընդունվեն, ու ամեն ինչ իր տեղը կլինի, ասենք տեսօր գիտեք, որ Ծառուկյանը սուտ չի սիրում, անկախ նայես տղաս էլ լինի կպատժեմ, խաբել չի կարելի, կարելի է մարդուն պարգևատրես, նվեր տաս, բայց որ խաբելա պետք է պատժվի, այդ է հիմնական մոտեցումը։ Ուրիշ ի՞նչ հարցեր ունեք, ասեք ի՞նչ ա ձեզ հետաքրում, ասեք բոլոր ձեր հարցերին պատասխանեմ, ասեք բանկերի ավանդները համապատասխան են, ինչ որ կա, ինչ որ տվել են, եղածը գիտեք ձեր ավանդների հետ համակազված ընդհանուր տվել են $40 միլիոն, այսքան, բայց ասենք թե բանկի ավանդները շատ մեծ են եղել, այդ նույն կտրվածքով կստանաք, բայց ասենք թե ինչ որ դրել են, դա չի լինելու, այլ համապատասխան ավանդներն էլ կստանան, իրենց երեխաները կստանան, այդ չնչին գումարները, բայց անպայման պետք է դա ստանան,
Այսօր ես նոր չեմ ուզում ասել, մեր հիմնական խնդիրը, որ մենք ասում ենք, որ ասում ենք գումարները որտեղից, գումարի տեղերն էլ գիտենք որտեղից, ամեն ինչը գիտենք, բայց այսօր ես մյուս քաղաքական գործիչների պես չեմ կարող ամեն ինչ ասեմ, հետո դրա տակից դուրս չգամ. Ինչ չափով, ինչ տոկոսային չափով որ ավանդները ստացել եք, համապատասխան կստանաք, բայց ոչ բոլորը միանգամից, ասենք թե համապատասխան են ծանր ապահոված ընտանիքները, որոնք նաց ըստ կարգի պետք է աշճանաբար կազմակերպի դաստանան, որ անապահով ընտանիք է, կարիքի մեջ է, պետք է դա ցուցակագրվի, սկսեն նրանցից, որ մինչև են ասենք թե ովքեր որ ապահոված են, նրանց ամենավերջում տրի, բայց կար ժամանակահատվածում 2-3 տարում դա կփակվի, ով ասում է որ 1 տարում սուտ ասում։ Ես Ալավերդյան Գայանեի, կնթարա չես, 88 թվես շարժը սկսել ա, իմ պես են առաջի գծըմ, ընդեղ անեն, բայենի բիլետ տվել, հիվանդո, ամեն, ամիզնա հիվանդանոսներմ, տղանել հետը առաջի գծըմը, ինչ ապես, սուսարը կարագասնիլ վրնա, հետը սորորը տարիա, նրա տանը սախ պարվա քանագին, որ տուն չունու թե միջին ապրի, կյոմի միջին, ինչ քանան ձրևակյալի նրա տան միջին, ես խնդրեմ եմ, ինչ քան նամակ եմ տվել, ես ընտրություն եք, ալի ճմփը ճղմը դենացում, ես խնդրեմ եմ, ես ուզ արվտա չնեմ ալի։ Հետո որ նոր զանգում է, հետ համարով իմա հետ զանգի, անունը Անուշա, որ պայմանավորվեց վաղը, որ ինքը գա բժիշկի, 64, վաղը գնարապրծի, սպաս հետո, հետ զանգի, հետ համարով հետ զանգի, ու իրան կզանգես, կպայմանավորվես, որ կացես ուղեկցեն, տանունը դարձել կարգավորը։ Հիմա այդ զանգի, հիմա այդ կզանգի, այդ համարով կզանգես վաղը։ Վիրահատության համար։ Արի, հարցը այդ կարգավորը նոր ընտրություն, դելո կմորանա։ Մնսի, ունեմ, ես տես ես ռեխեն։ Հասա ցավը տանը, հասա։ Ուղեմ գազի հետ կապված խնդիր կա։ Ինչ խնդիր կա։ Կան չենք, շենք ունեն գազը։ Ինչքան ծախսել։ 50000 դրամ։ Հայ։ 50000 դրամ։ Վաղը որ այս մարդու գազը քաշված լինի, 50000 դրամ ա։ Եվ շատ։ Վաղը քաշի։ 500 ռուբլի։ Հայ ջան, ասես քի, կներես ասա։ Պաշտպանություն նախարարությունը 101 ընտանիքի բարելավո։ Հայ։ Վերցրելա 1996 թվականին, այո, մինչև այսօր ոչ հողն են տվել, ոչ փոխադրություն են, այո, հիմա դիմում է քաղաքապետարանին, ասում է դիմել է կառավարություն, այո, մինչև որս պատասխան չկա, այո, հիմա գիտես խորհրդարանը չի գործում, պետք է ապրի երկուսից հետո, որ ասենք համապատասխան գազ, մենք ունենք ստեի պատգամավորի թեկնածու, հարցը բարձրացնենք, անկախ ամենից պետք է թողերը տրվի ձեզ, որ դուք կարողանաք ձեր ընտանիքը պահել, այն չեն տալի, ուրիշը պետք է տան, Հարիկ ջան, ինքն էլ ամենաբերի հողերի մեջին, բերին դա պարտավոր են տալու, որ դուք կարողանաք ապրեք, բարիք ստեղծեք, դա ասենք դա լավ է նայել, հա, մեր բանակի համար, բայց բանակի համար է, բայց ուրիշը պետք է տան, փոխարինող պետք է կամ գումար պետք է տան կամ ով տա, հա, անմիջապես մեր ջան պատասխանը որ հիմա խնդրում եմ, հա, ինչ անեմ ասեք, մի բան արվի, իմանալ պետք է, հա, պայման կարվի, հա, որոշացում դարձել, դա վաղուց պետք է արած ձեզ տված լինեին, դու ես ամեն դրե դիմում եմ, ասում եմ դիմել են կառավարություն, պատասխան չկա, հազգային ժողով պետք է դիմես, որ հարցը բարձրացնեն, խնդիրը լուծեն, տանկես, չափել, ինչ անեմ, ասա, ինչ օգտական, թե մի ֆինանսական, թե մի բանո մայրես չի տենը, այ դա նայես ինչո՞վ կարող օգտական, մայրես մի ոպե ճանապարհեմ ձեր հարցերին պատասխանեմ, կլնի ստեղ եմ, ես չեմ հայտարարել, ես կան ժամանակ իմ ասելի կա ասած,